balanica, hop, lasha uica, barem de chat, sireli, pastikner, metikner, Chris Kerin, Kristo para Chris, de gen, para un Chris de mia jamanak, varumen, hop, lasha un, hop, la tiriț, hop, la tir, mi tarcho, hskaya kan, tiezera nave, vori hramana taragan, hatsikum, el iesima, gătăvumem, inșpes iervi, krahetik, sireli, pastikner, metikner, mer, hop, la tir, chat, met, aragutam, petarcham, tarcham, jamum, ampichap, aragutam, pa, mici tu ca să ne casel asenc. Hopla show, mer hopla tira, vați un milion ancam, are vi șurge ca pătat vi, pat că ați mecte da inci ara guțiune să eli păstit nermeți cner. Ihar că are vi șurge pătat pe luhet mecte, e pe mâna, e pe mâna, e Chris Keru gluhne, scsum pătat pe el baez, Chris Kerin, ca o anume, gălhapă tu ti de narnel să eli păstit nermeți cner, inci am anumit zdre hamar, asmem ala balanița, gluh, mi pătat vița. Եվ իմ գլուխը դադարում է պատտվել, բա քանի գլխանի է, որ իմ ասելուց հետո գլուխս շարունակի պատտվել։ Բայց մենք սիրելի պստիկներ, մեծիկներ, շարունակում ենք թրջել տիեզերքի մի միգամածությունից մյուսը և այցելում ենք տարբեր մոլորակներ։ Այ հենց իմ ասելի պստիկներ, մեծիկներ, մենք անցնում ենք կոշկակարների մոլորակի կողքով, որտեղ կան միլիոնավոր կոշկակարներ և այստեղ, այսինքն այս մոլորակ, տիեզերքի բոլոր անկյուններից բոլոր տեսակի արարածները բերում են իրենց կոշիկները, որպեսզի կոշկակարների մոլորակի վարպետները դրանք վերանորոգեն։ Ես այցելեցի նրանց և տեսա նրանց մեջ բազում հայ վարպետների, սիրելի պստիկներ, մեծիկներ, որոնք շարունակում են իրենց շնորհակալ գործը ամբողջ տեսերքի համար, մաշիկներ, կոշիկներ, սապոգներ և այլն բաներ են կարկատում, սիրելի հայ կոշկակարներ, մենք գնահատում ենք ձեր գործը, հասկանում ենք, որ հեշտ չի տնից տեղից հեռու խոպանում գործանել, բայց դե պետք է անում եք։ Իմ խորհուրդը ձեզ, շուտ-շուտ զանգեք տուն և շատ-շատ փող ուղարկեք տուն, բա, չէ, իհարկե։ Դե իսկ մենք սիրելի պստիկներ, մեծիկներ, ոչ պակաս կարևոր գործ ունենք անելու, քան այն գործը, որ անում են մեր հայ կոշկակարները կոշկակարների մոլորակում։ Մենք էլ սիրելի պստիկներ, մեծիկներ, պիտի ներկայացնենք հայոց պուպուշ Մեսրոպատար այ բուբենի երկրորդ տարը, չեմ ասի, թե դա որն է, ինքներդ կռահեք, կամ դիտեք մոխի և դմբլդոխի ելույթը, այն նրանք կասեն մի խոսքով, հոպ լատքիրի հրամանատարական խցիկը հանձնում եմ նրանց, սիրելի պստիկներ, մեծիկներ, և այսպես, այստեղ եմ հրավիրում մոխին և դմբլդոխին, հոպ լա։ Բարև մոխ։ Բարև դմբլդոխ, ոնց ես, լավ ես դմբլդոխ։ Լավ եմ մոխ, ինչ քաղաքավարի ես, ոնց ես, ոնց չես։ Հապա իհարկե քաղաքավարի եմ, բայց դու ինձ ասա ինչ ես անում ես տեղ։ Ա, եկել եմ տեսնեմ, թե ինչպես ես վարում… Հոպլյաթիր։ Հոպլյաթիրը։ Լավ եմ վարում, ասեմ քեզ, Քրիս Քերուց եմ սովորել, ղմ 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 պիպի զուշ պիպի զուշ, մի վախեցիր, մի վախեցիր, չեմ խփի էստեղ ընտեղ դմբլդոխ, իմացած լինես, ես ամբողջ կյանքս հոտոքսի չեմ քշել, ես հոպլաթիրի վաստակավոր վարորդ եմ, ղմ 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 պիպի մոխ, անցնենք մեր հիմնական թեմայի։ Ուր անցնենք? Անցնենք մեր այսօրվա հիմնական ասելիքին։ Ասելիքին, հա, ասելիքին անցնենք, անցանք ասելիքին, անցանք, անցեք, անցեք, անցեք։ Ասենց խնդրեմ մոխ, որն է հայոց, պուպուշ, այ բուբենի, երկրորդ տարը։ Երկրորդ տարը։ Այո։ Ես բազմաթիվ տարեր գիտեմ հայոց, պուպուշ Մեսրոպատար այ բուբենից գիտեմ, գրեթե բոլոր տարեր, ուղղակի տեղերը լավ չեմ հիշում, երկրորդը երբեմն խառնում եմ 6-րդի հետ, 7-րդը երբեմն խառնում եմ 9-րդի հետ, և այդպես ընդհանրապես գիտեմ, բայց մեկ-մեկ… Կենտրոնանամ… Այո։ Մի րոպե, հայոց, պուպուշ, ԱԲԳԴ է, ԱԲԳԴ, որն է երկրորդ, ԱԲԳԴ է, է, ԱԲԳԴ… Միացիր, միացիր… Չեմ հիշում… Մոխ… Դու ասա… Հայոց, պուպուշ, այ բուբենի երկրորդ տարը… Ահե… Բն է, բն… Հե, բա ես ինչ եմ ասում, ասում ԱԲԳԴ է, բն է, իհարկե բն է, դե բայով տարեր ասա, դմբլդոխ… Բարեր ասա, բարեր, բարեր… Տարեր ասա… Դե, բարերը կազմված են տարերից… Ասում եմ, ուշադրություն… Այո… Ոյ, ոնց եմ սիրում, մոխ… Ինչ ես… Բալ,
Բալ, բալ, բալենի, բալենի, որ տալիս է բալ, բալ, սպասիրելի ասեմ, ասա, բամբեք, վայց իշտ է, կաղցեն բամբեք, սիրում ես, սիրում եմ, բայց օգտակար չէ մող, օգտակար չի մի կեր, դա տամները կպճանան, հա, տամները կպճանան մի կեր, դու բալկեր ես, Քաղցեն բամբակ կուտեմ։ Դեր ամգնակ մուլտֆիլմը տեսնել, հա, ես էլ ասեմ։ Ասա, ասա։ Արդեն ասացի քաղցեն բամբակ, բայց եթե շատ ես ուզում, նորից կասեմ։ Չէ, ուրիշ բառ կասեմ մի երբի։ Բդրջան։ Ապրես։ Բաստուրմա։ Ապրես։ Բուխկ։ Ապրես։ Բա։ Բայց գնալուց առաջ հիշիր։ Ահա։ Բաստուրման հայերեն չէ։ Հայերեն ապխտած միսն է։ Ապխտած միս։ Այո, այո։ Բաստուրմային ասում են ապխտած միս։ Այո, այո, այո։ Չկեր է ես էլ բաստուրմա։ Գնանք մուլտֆիլմը դիտելու։ Հոպլը։ Ապրեն մոխն ու Դամբլդորը սիրելի պստիկներ մեծիկներ, չէ՞։ Իհարկե, ինչ հիանալի ներկայացրեցին հայոց պուպուշ մեզ ռոպատար այբուբենի երկրորդ տարը։ Բա, դե իսկ մեզ էլ մնում է պատրաստել մուլտֆիլմը, որպեսզի դուք այն դիտեք սիրելի պստիկներ մեծիկներ։ Դրա համար մենք պիտի վերցնենք մեր կախարդական բաղադրիչները եւ պատրաստենք։ Պիտի պատրաստենք մուլտֆիլմ, որը չլինի շատ երկար, բայց չլինի նաեւ շատ կարճ, չլինի շատ հոստ ու չլինի շատ բարակ, չլինի հանկարծ այնքան մեծ, որ չկարողանա ձեր հեռուստացույցների եւ մոնիտորների էկրաններից ներս մտնել, այսինքն տեղավորվի, բայց եւ չլինի այնքան փոքր, որ հանկարծ գլորվի ինքնի պահարանի տակ, հետո օրերով փնտրենք ու չգտնենք ներվայնանանք։ Բա, մի խոսքով, պատրաստում ենք մուլտֆիլմը։ Դրա համար Վերցնում ենք մուլտայուղը, սիրելի պստիկներ մեծիկներ, ոմանք հարցնում են, թե ո՞նց ենք ստանում մուլտայուղ, տարօրինակ հարց է, իհարկե ստանում ենք մուլտածառի պտուղներից, նրանք քամում ենք և ստանում ենք մուլտայուղ, այդքան բան։ Մի խոսքով, լցրեցինք մուլտայուղը, որի վրա, սիրելի պստիկներ մեծիկներ, պիտի ավելացնենք մուլտափոշին, բայց մինչ այդ մենք պիտի պատրաստենք և մանրացնենք հերթական տարյաստղիկը։ Շատ սիրում եմ ես գործ, ասեմ շատ համեղ աստղիկ է, բայց թույլ չեմ տալիս ինձ ուտել, ինչպես եվ մուլտափոշին, որ երազում եմ պարզապես ուտել, բայց էլի չի կարելի, մի խոսքով, հիմա խառնենք իրար և մուլտֆիլմը կպատրաստվի, հոպլա, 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 Քերին ունի միշուն, բողար անունով, բողարն ունի բակում մի բուն, ամուր ապահով, բապկեն քերին ունի բեխեր, բողարն ունի պոչ, բողարը բարձր կհաչի, թե գան հյուրեր անկոչ, բամբզայնով, բամբզայնով, բողարն է հաչում ու փախչում են նրանից, թե կատու, թե թաչում։ Բապկեն քերին գնաց որսի, տարավ եւ բողարին, մեծ հրացան առավուսին, նշան բռնեց բադին, բայց կրակեն չհասցրեց, բողարն առաջ ընկավ, նա ինչպես միշտ բարձր հաչեց, բադը թռավ, հավ, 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 բադն իսկույն թռավ, փախավ, հավ, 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 բադն իսկույն թռավ, փախավ, դատարկ ձեռքով գալիս են տուն, ոչինչ չբռնած, բապկենը շանն է նախատում, իսկ նա նայում է ցած, նրանք ճաշին ուտում են լուր, բամյա ու բրինձ, բայց շունը չի մնում տխուր, նա գոհ է իրենից, հավ, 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 հանչեցի բադը փախավ, հավ, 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 Ձայնից նա վախեցավ, հավ, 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 հաչե
ציצי בדה פחב הפ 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 אם צי ניצטה בחצב Հերթական հոպլա շոուն մոտեցավ ավարտին սիրելի պստիկներ, մեծիկներ, այն վարեցին Քրիսկերին, Քրիստոպարը, Քրիսերջան և պարոն Քրիստը միաժամանակ, ինչպես նաև հանճարեղ արտիստներ, Օսկարակիր դերասաններ Մոխնու, Դամբլդոխը և դրանից հետո էլ մեկ դիտեցինք մուլտֆիլմ լավներ, չէ՞, իհարկե լավներ, բա դուք էլ որ չասեք, ես գիտեմ որ լավն է, բայց քանի որ դուք էլ եք ասում, ուրեմն երիցս, ինչպես ասում են մեծիկները, լավն է մուլտֆիլմը Մենք կհանդիպենք հաջորդ անգամ, սիրելի պստիկներ, մեծիկներ, հենց այստեղ, հենց նույն ժամին, հանկարծ ուրիշտեղ չգնաք, մեզ փնտրեք, մենք այստեղ ենք լինելու, սիրելի պստիկներ, մեծիկներ, կարոտեք մեզ շատ շուտով, մենք նորից կլինենք ձեր եթերում, բա, չիկ-չիկ, հոպլա, դե ասա տեսնեմ, ինչ է նշանակում շարժապատկեր, շարժապատկեր, դա երևի շարժվող պատկեր, ոչ, մոխ, չի մացար, նշանակում է կինոնկար, կինոֆիլմ Հա, այսինքն կինո դահլիճներ պիտի ասենք շարժապատկերասրահ, հա? Ոչ, մոխ, այնչու? Չգիտեմ Ուրեմն չիմացած բաներ չհարցնես, իհարկե